Բարի օր, Ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Կիպրոսի պաշտպանության նախարար Խարալան Վոսպետրիդիս այն օտարերկրյա բարձրաստիճան պաշտոնյաների թվում էր, որ ժամանել էին Հայաստան հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին։ Նա ազատությանը հարցազրույց է տվել և հայտարարել, Թուրքիայի սադրանքները արդեն կրում են ոչ միայն տարածաշրջանային, այլև գլոբալ բնույթ։ Today our guest is Cyprus Defense Minister Խարալան Վոսպետրիդիս, Kalimera Mr. Petridis. Thank you very much. Թուրքիայի սադրանքները այլևս միայն տարածաշրջանային, այլև գլոբալ բնույթ, այսօր Երևանում ազատության այդ զրույցի ժամանակ հայտարարեց Կիպրոսի պաշտպանության նախարար Խարալան Վոսպետրիդիսը. Օտարերկրյա բարձրաստիճան այլ պաշտոնյաների հետ Պետրիդիսը ժամանել է Հայաստան հարգանքի տուրք մատուցելու հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին. Կիպրոսի պաշտպանության նախարարը իր խոսքը սկսեց կարևորելով ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի կողմից հայոց ցեղասպանության փաստի ճանաչումը. Well, I think it's a very important decision. That John Biden recognizes America, recognizes Armenian genocide. Շատ կարևոր որոշում էր, որ Ջո Բայդենը ճանաչեց հայոց ցեղասպանությունը։ Կիպրոսը եվրոպական առաջին երկիրն է, որ ճանաչել է հայոց ցեղասպանությունը, որն այնուհետև սկսեց գրել համաշխարհային բնույթ։ Անշուշտ Հայաստանի հետ միասին դիմակայում ենք Թուրքիայից բխող ընդհանուր մարտահրավերներին։ Կարծում եմ Թուրքիայի հրահրած սադրանքները այլևս կենտրոնացած չեն միայն մերձավոր արևելքում, միջերկրական ծովի արևելյան մասում և ձեռք են բերում գլոբալ բնույթ։ Սա մի բան է, որը պետք է մտահոգի բոլորին և պետք է քայլեր ձեռնարկել այս առումով։ Ինձ համար պատիվ է առաջին անգամ լինել Հայաստանում ապրիլի 24-ի կապակցությամբ։ Այստեղ եմ ամրապնդելու երկկողմ հարաբերությունները, ինչը մեզ համար շատ կարևոր է։ Կիպրոսն ու Հայաստանը ամուր կապեր ունեն, նոր ուղիներ են փնտրում ամրապնդելու մեր երկկողմ եռակողմ համագործակցությունը, ընդհանուր մարտահրավերների ենք դիմակայում և մենք այստեղ ենք աջակցելու միմյանց։ We face common challenges and we're here to support each other. Կիպրոսի պաշտպանության նախարարի խոսքով Թուրքիան փորձում է աստիճանաբար իրագործել սադրանքներով լի իր ռազմավարությունը։ Of course, in Cyprus we are moving towards new talks now next week. Մի ուշ շաբաթ Կիպրոսում պատրաստվում ենք Թուրքիայի հետ նոր բանակցությունների, հույսում ենք, որ Թուրքիան ականջալուր կլինի միջազգային իրավունքին և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին։ Դժբախտաբար նրանք առաջարկում են Կիպրոսում կիրառել երկու պետություն լուծումը, ինչը հակասում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերին։ Թուրքիան նաև սադրանքների է դիմում ապօրինի գործնեություն ծավալելով Կիպրոսի բացարձակ տնտեսական գոտում։ Նախորդ երկու տարիներին Կիպրոսում բազմաթիվ սադրանքների է դիմել, կոչ ենք անում Թուրքիային հարգել միջազգային իրավունքը, ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը։ Տարածաշրջանում կայունության պահպանման համար Կիպրոսի նշանակությունը անկյունաքարային է։ Ցանկանում ենք ունենալ բարգավաճ տարածաշրջան, պահպանելով միջազգային իրավունքը և համագործակցելով Եվրամիության անդամ և Միությունից դուրս գտնվող երկրների հետ։ Սա է մեր հիմնական նպատակը։ Of stability, we want to have prosperity for the whole of the area, for the whole of the region of the Middle East and the Mediterranean area, and not only the Middle East and the East Mediterranean, but for the whole of the world to abide to the international law, so we can have prosperity and future collaboration with countries with and outside the EU. That's our main target. Խարալան Վոսպետրիդիսի խոսքով Երևանում է խորացնելու պաշտպանության ոլորտում երկկողմ հարաբերությունները։ We already have a bilateral relation and a trilateral. Մենք հաստատել ենք երկկողմ հարաբերություններ, երկու կողմի համար էլ ուսանելի է դիմացինի փորձը։ Կարծում եմ առաջիկա ամիսներին համագործակցությունը կխորանա և ռազմատեխնիկական և դիվանագիտական արդյունքներում կարող ենք աշխատանք տանել։ Ռազմատեխնիկական համագործակցության համաձայնագիր ունենք, որը կյանքի ենք կոչելու և առաջիկայում կտեսնենք դրա արդյունքները։ Yes, we already have a military and technical cooperation agreement in place that will be enforced, and you're going to see soon in practice how we can elaborate this further. Ամերիկայի հայդատի հանձնախմբի խոսնակ Էլիզաբեթ Չոլջանը կարծում է ԱՄՆ նախագահի մակարդակով ցեղասպանության ճանաչումը նոր թափ կարող է հաղորդել վերապրածների ժառանգների փոխհատուցման պահանջով իրավական գործընթացներին։ Ամերիկյան դատարաններում գործերի քննության ընթացքում հաճախ սպիտակ տան դիրքորոշումը խոչընդոտներից մեկն էր։ Այժմ Չոլջանն ասում է խոչընդոտը վերացվել է։ Ամերիկայի հայդատի հանձնախմբի խոսնակը Հրայր Թամրազյանի կիրակ նորավելուցական ծրագրի հյուրն էր։ Ինչ հետևանք կարող է ունենալ Բայդենի հայտարարությունը, շատ կոնկրետ ինչ արդյունք սա
ինչ հիմք կարող է, արդյոք կարող է հիմք հանդիսանալ, ասենք, դատական գործեր հարուցվելու համար, ենթադրենք, մենք ունենք բազմաթիվ մարդիկ, ընտանիքներ, որոնք պահպանել են մինչև այսօր իրենց սեփականության, իրենց իրավունքը վկայող փաստաթղթեր, որ իրենք կորցրել են իրենց ունեցվածքը, Արևմտյան Հայաստանում եւ հիմա կարող են դա փաստորեն ներկայացնել դատարաններ եւ պահանջել իրենց սեփականությունը, պահանջել իրենց ունեցվածքի վերադարձը եւ ընդհանրապես կարող են փոխհատուցում պահանջել ցեղասպանության զոհերի կամ ցեղասպանության վերապրածների ժառանգները։ Կարող է նման բան լինել։ Օրինակ շատ լավ հարցում է այդ գայձում դարբեր մագարտակներով վրա հետևանքներ պիտի ունենա նախագահին ավիլ 24-ի խոսքը ճիշտ ձևով հայկական ցեղասպանությունը ներկայացնելը մեկը գլա այս տադական հարցերու կծով գիտեք հաջող երբ որ այս տադերը բերված են ամերիկյան տադարաններու մեջ կարևոր խոչընդոտներն մեկը եղած է որ նախագահը սպիտակ դունը ինքը քաղաքականությունը, Ամերիկայի քաղաքականությունը եղած է ճիշտ ձևով չներկայացնել հայկական ցեղասպանությունը։ Հոս փոփոխություն, հստակ փոփոխություն կա։ Հոս արդյոք պիտի դրվի, որ թադերը, որոնք ներկայացված են, կամ նոր թադերը ավելի շիրակ, որոնք պիտի ներկայացվին, կամ գալվին ներկայացվին, նոր իրականության մեջ պիտի ելան այդ թադերը, նոր իրականության նոր աչքով պիտի թադվին։ Այլևս այդ բադրվագը, որ մեր հագարագորդները առաջ կբերեն, հաջախ թրկական կառավարությունը առաջ կբերե, որ ամերիկյան կառավարությունը այս նյութին շուտ ցեղասպանության հարցի գծով հստակորեն չի խոսած, ցեղասպանությունը չի ճանաչած, ադիգա այլևս գվերացվի եւ նոր էջմը գթարցվի այդ թադական աշխատանքներուն մեջ։ Բայց ադոն ողքին նաեւ ցեղասպանության վերաբերյալ դաստիարակչական դաստիարակչության գծով։ Գիտեք, Ամերիկայի մեջ մոտավորապես 10-14 իրականության մեջ նահանգներ ներգայիս հայկական ցեղասպանության վերաբերյալ դպրոցներու մեջ դասավանդության կամ օրենքներ ունին, կամ գնշեն հայկական ցեղասպանությունը իրենց դպրոցներու դասակերպելու մեջ։ Հիմա ժամանակն է ընդլայնելու այդ դպրոցներու մեջ դասավանդելու աշխատանքը, ընդլայնել այդ նահանգներու թիվը, վստահեցնել, որ այն նահանգները որ նույնիսկ ունին այդ օրենքները, որ անոնք պիտի իրականացնեն ուսուցիչները պետք եղած միջոցները պիտի ունենան դասավանդելու այս նյութը, որովհետև շատ կարևոր հարց մտա հոս ոչ միայն ճշմարտության գծով կամ հայկական հայոց պատմության գծով, այլ վստահեցնելու, որ հաջորդ սերունդներ ցեղասպանության մասին սորվելով պիտի կարողանան գանխել ապագա ցեղասպանություններ։ Հիմա ժամանակն է այդ հաղթանակը դարձնելու եւ ուղղելու թեպի հաջորդ քայլերը, թեպի կարևոր ճերմը, քայլը թեպի արդարություն, այն արդարությունը, որ հայ ժողովուրդը արժանի է, եւ նաեւ վստահեցնել Հայաստանի եւ Արցախի անվտանգությունը։ Դգալի առնելով վերջին ամիսներու ընթացքին այդ ցեղասպանական արարքները, որ Թուրքական կառավարությունը եւ Ադրբեջանի կառավարությունը այդ հարցակումները որոշած են Հայաստանի եւ Արցախի թեմ հետևանքները, որ այսօր գաբրի մեր ժողովուրդը, այս ժամանակն է այս նոր քաղաքականությունը, որը սպիտակ դուն առաջ բերած է, դարձնել հստակ անվտանգության քաղաքականության դեպի Հայաստանի եւ Արցախի վերաբերյալ է, որ հայտարի հանձնախումբը ամիջապես արդեն իր աշխատանքը դանի։ Անկարան կտրականապես դեմ է ԱՄՆ նախագահի այն պնդումներին, թե 1915 թվականին Օսմանյան կայսրությունը ցեղասպանություն է գործել հայերի դեմ։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենի ապրիլ 24-ին ուղերձից հետո այսպես է արձագանքել Թուրքիայի արտգործնախարարը։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Էրդողանի խոսնակն էլ հավելել է, Թուրքիան միայն հայտարարություններով չի սահմանափակվի։ Ինքը Թուրքիայի նախագահը այսօր երեկոյան պատրաստվում է նաև անձամբ պատասխանել ցեղասպանության եզրույթը պարունակող ուղերձին։ Թուրքիան պատրաստվում է հակադարձել Ջո Բայդենին, ով այս տարի ապրիլի 24-ին առաջին անգամ Միացյալ Նահանգների պատմության մեջ նախագահական ուղերձով ճանաչեց 1.5 միլիոն հայերի ցեղասպանությունը Օսմանյան կայսրությունում։ Մենք կտրականապես մերժում եւ դատապարտում ենք Միացյալ Նահանգների նախագահի այդ քայլը, Ռոյթերզին ասել է նախագահ Էրդողանի խոսնակ Իբրահիմ Քալնը, պնդելով, թե այն վնասներից բացի որևէ օգուտ չի տալու։ It is not supported by historical facts.
Այդ հայտարարությունը հիմնված չէ պատմական փաստերի վրա, ոչ էլ իրավական հենք ունի։ Իսկ եթե խոսենք քաղաքական տեսանկյունից, դա անպատասխանատու և ոչ կարուցողական հայտարարություն է։ Բայդենի այդ խոսքերը չեն օգնի որևէ գործընթացի, որտեղ մենք ներգրաված ենք, այդ թվում Ղարաբաղի ազատագրումից հետո Հայաստանի հետ հարաբերությունները կարգավորելու մեր փորձերին։ Բայդենի հայտարարությունից ռոպեներ անց Թուրքիայի արտգործնախարար Մևլութ Չավուշօղլուն Թվիտերում գրել էր. «Մենք մեր պատմության մասին որևէ մեկից սովորելու որևէ բան չունենք»։ Արտաքին քաղաքական երաժշտությունն էլ ընդգծել էր Բայդենի հայտարարությունը, խորովերք է բացել թուրք-ամերիկյան հարաբերություններում և խարխլում է փոխադարձ վստահությունն ու բարեկամությունը։ «Մենք, սակայն, լոկ հայտարարություններով չենք սահմանափակվելու»՝ երեկասել է նախագահ Էրդողանի խոսնակը։ There will be as I said a response. Ինչպես ասացի, կլինեն տարբեր բնույթի եւ աստիճանի արձագանքներ։ Մենք մեր պատասխանը կշարունակենք տալ այն ժամ եւ այնպես, ինչպես հարմար կգտնենք։ We will continue to respond to this that is very unfortunate, unfair statement. Ամենակորց ձևով քննադատելով Բայդենի քայլը, Թուրքիայի նախագահի խոսնակը միաժամանակ վստահեցրել է, որ նրա կողմից հայաստանի ցեղասպանության ճանաչումը իրավական որևէ հետևանք չի ունենալու, ոչ նահանգներում, ոչ էլ Ամերիկայի սահմաններից դուրս։ Փոքուքի անլամդա դա բու կարարեն հիչպի։ Ամերիկացի պաշտոնյաները նույնպես փոխանցել են մեզ այդ ուղերձը ամենաբարձր մակարդակով։ Այդ բարի օգտագործումը իրավական որևէ հիմք չի ունենալու Ամերիկյան կամ այլ դատարաններում, սա կասկածից վեր է։ Թուրքիայի նախագահի խոսնակը նաև տեղեկացրել է, որ այսօր երեկոյան Ռաջեբ Էրդողանը պատրաստվում է հատուկ ելույթով պատասխանել Ջո Բայդենին և մանրամասն ներկայացնել Անկարայի տեսակետն ու առաջիկա քայլերը։ Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանը ստորագրել է ընտրական օրենսգրքում փոփոխությունների մասին օրենքը, որով ընտրական համակարգից հանվում են տարածքային ցուցակները եւ ընտրությունները անցկացվում են միայն պարզ համամասնական ընտրակարգով։ Սա նշանակում է, որ քաղաքացիները ընտրելու են միայն կուսակցություններին եւ դաշինքներին։ Նախագահ Արմեն Սարգսյանը առերևույթ խնդրահարույց համարելով փոփոխությունները չէր ստորագրել օրենքը, բայց եւ չէր վիճարկել դրա սահմանադրականությունը։ 21 օրյա ժամանակ ժամկետի լրանալուց հետո օրենքի ստորագրումը Անդիազորությունը համաձայն սահմանադրության փոխանցվել էր խորհրդարանի նախագահին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 հրաժարական ներկայացրեց, սա առաջին քայլն է հունիսի 20-ին արտահերտ ընտրություններ կազմակերպելու համար։ Քաղաքական ուժերը արդեն նախապատրաստվում են, որոշներն անգամ արդեն քարոզարշավ են անցկացնում, իհարկե չհայտարարելով, որ ուժերը առավել մեծ հնարավորություններ ունեն ընտրություններում։ Հրայր Թամրազյանը այս հարցը քննարկել է քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Պարոն Գրիգորյանի, ձեր կարծիքով որ կուսակցություններն ու հավանական դաշինքները կարող են հաջողություն ունենալ այս արտահերտ ընտրությունում։ Հիմա մենք տեսնում ենք առաջին և երկրորդ նախագահաների մուտքը քարոզարշավ, երրորդ նախագահաներ կարող են ինչ-որ մի այլ տեսքով մասնակցել, ասենք Միքայել Մինասյանի ստեղծած Հայազգային կոնգրես, օրինակ Լևոն Տեր-Պետրոսյանի գլխավորությամբ, և ինչ հաջողության կարող է արձանագրել, ինչ հաջողություն կարող է արձանագրել Ռոբերտ Քոչարյանը դաշնակցության հետ։ Եվ գիտենք, որ նաև Սյունիքից ռեգիոնալ կուսակցություն է ստեղծվելու, որը նույնպես սատարելու է Քոչարյանին։ Ինչ կարող եք ասել։ Գիտեք, մեր կենտրոնը անցկացրեց մարտ ամսին ուսումնասիրություններ, տրամադրություններ հասարակության մեջ կապված սահմանդրական փոփոխությունների, 6-5-ի կապված հրաժարականի վարչապետի, կապված արտահերտ ընտրությունների, ու այդ ուսումնասիրությունները հստակ ցույց են տալիս, որ միայն մեկ դեմք կա, որը ունի բավական շատ ձայներ, ասենք Նիկոլ Փաշինյանի նկատմամբ վստահությունը մոտ ավրպես 30-35% այդ շրջանակներում է։ Մյուս դեմքերը կամ քաղաքական ուժերը շատ ու շատ ավելի փոքր թվերի շրջանակներում են, ասենք 2-3%-ի։ Ինչ եմ ուզում ասել, հատուկ նշում եմ դա, որ հասկանանք, որ այսօր, ասենք,
կանխատեսել այդ երկրորդ երրորդ ուժերը ովքեր կլինեն դժվար է քանի որ դաշինքներն էլ կարող են լինել անսպասելի անսպասելի իր հետ օրինակ դուք հիմա ասեցիք Ռոբերտ Քոչարյանը ու դաշնակցությունը համոզված չեմ որ Ռոբերտ Քոչարյանը կգնա դաշնակցության ցուցակով ուրեմն այն բոլոր ուժերը որոնք իրոք շանս ունեն անցնելու նաև այդ թվում ՀԱԿ-ը նաև այդ թվում ազգային բևերը նաև այդ թվում այլ ուժեր ովքեր շանսեր ունեն նաև այդ թվում երկու ֆրակցիաներ ընդդիմադիր պարլամենտի Պարտավաճ Հայաստանը եւ Լուսավոր Հայաստանը այդ բոլոր ուժերը ունեն ասենք մի քանի տոկոսի այդ շրջանակներում այսօր ձայներ ուրեմն դժվար է ասել ով ավելի մեծ հավակնություն մենք ուղղակի այդ շրջանակը կարող ենք ասել այս 4 5 6 ուժեր կարող են բայց ասել ով ում հետ կգնա շատ դժվար է այսօր քանի որ անսպասելի նաև դաշինքներ կարող են լինել ու անսպասելի ուժերի հետ կարող է գնալ ասենք նույն երկրորդ նախագահ Համավարակի պատճառով առաջին անգամ Օսկար մրցանակաբաշխությունը տեղի ունեցավ նորացված ձևաչափով մի քանի տաղավարներում լավագույն ֆիլմ անվանակարգում Օսկարի արժանացավ Քոչվորների երկիրը այն նաև մրցանակների թվով դարձավ առաջատար լավագույն դերասանուհի անվանակարգում հաղթեց այս ֆիլմում նկարահանված Ֆրանսիս Մակդորմանդը իսկ լավագույն ռեժիսոր մրցանակը ստացավ ֆիլմը նկարահանած Քլոե Շաուն Энтони Հոփկինսը Օսկարը ստացել լավագույն դերասան անվանակարգում Ֆլորիան Ջելլերի հայրը ֆիլմում դերի համար Anthony Hopkins, the father. The Academy congratulates Anthony Hopkins and accepts the Oscar on his behalf. Thank you. Այսքանն ենք նախատեսել այս եթերաժամի համար, լուրերի հաջորդ թողարկումը ժամը 14-ին է։